Ես Արմեն Հովհաննիսյանն եմ, ծնվել եմ Մարնոյի շրջանի Շահումյան անվանում, նկարիչ տիկնիկագործ։ Դու զրոյից շունչ եւ կենթանություն ես տալիս անշունչ լաթերին, իրերին, կավին, ու այդ ամեն ինչի կոմպոզիցիայում, համատեքստում դու ստանում ես տիկնիկ, որը կարողանում է էներգիա եւ ուժ հաղորդել դիմացինին, ով կարողանում է նաեւ կոնտակտի մեջ մտնել նրա հետ։ Զրոյից պատրաստում էի սկզբնականում կոլեկցիոն տիկնիկներ եւ հետագայում հասկացա, որ կոլեկցիոն տիկնիկները կարելի է վերածել նաեւ խաղարկային տիկնիկների եւ հիմնել հայկական տիկնիկային թատրոն, քանի որ ապրում ենք Վրաստանում, իսկ մեր յուրաքանչյուր օրը պայքար է։ Եթե ուզում ենք հայ մնալ, մեզ չեն ստիպում ազգափոխ լինել, բայց դու պետք է պայքարես, որ հայ մնաս օտար երկրում, եւ ես գտա իմ պայքարելու տարբերակը։ Դա տիկնիկային թատրոնն է։ Խաղացել եմ տարբեր ֆորմատներով, տարբեր դահլիճներում ու տարբեր պրոֆեսիոնալ բեմերում ու տարբեր լուրջ փառատոների, բայց այս անգամ ես ուզում եմ նաև փորձել փողոցային տիկնիկային թատրոնի արվեստը ու գիտեմ, որ բարդ է լինելու։ Վախ կա նրանից, որ ներկայացումը կարող է չարժևորվել, քանի որ եթե թատրոնում վճարում են, տոմս են առնում ու գալիս են, հնարավոր չի, որ մինչև վերջ չնայեն։ Փողոցային թատրոնի դեպքում, եթե դուրները չեկավ ներկայացումը, թողալու են գնալ։ Իրականում ինձ թվում է, թե երբեմն ես ապրում եմ 19-րդ դարավերջում, ապրելով 21-րդ դարում եւ ապրել 19-րդ դարի կենցաղով մի քիչ տարօրինակ է թվում այսօրվա երիտասարդի համար, բայց ինձ համար շատ հոգեհարազատ է եւ երբեմն այդ ոճի մեջ ես ինձ ավելի հանգիստ եւ ներկայանալի եմ զգում։ Հոգեբանորեն առևտրական չեմ, բայց նաեւ շատ լավ հասկանում եմ առևտրականի հոգեբանությունը, բայց ստիպված ես լինում ինչ-որտեղ նաեւ զբաղվել առևտրով։ Այս Զարի Օրմոցիա, Նակլեբատ վերա։ Մադլոբա։ Կերամիկա։ Կերամիկա վիցի, მაგრამ ձվելիա, գերմանուլիա, Հո, ավա։ Ֆենի ես ռաղացելի բատոբա, ხო։ Կարպետից տկվենիա թու արվես ձվել։ Այս ամեցի ագա չեմ եկես։ Իմ դետալներ գնել հենց առևտուր է, դու նաև գիտես, որ նրանք ավելի բարձր գին կարող են ասել, դու դա պետք է շուկայականորեն իջեցնես գինը։ Ես շատ սիրում եմ, երբ նրանք երդվում են, որովհետև գիտեմ հնավաճառի երդումը հաճախ սուտ է լինում։ Շատ հաճախ ես դուրս եմ գալիս Հին Թիֆլիս կերպարավորսի, շփվում մարդկանց հետ ու այդպես կերպարներ որսում։ Այն տիկնիկը, որը ստեղծվել է կոնկրետ իմ կոլեկցիայի համար, ես իրենցից չեմ բաժանվի, չեմ վաճառում։ Իսկ այն պատվերները, որ ես ստանում եւ կատարում եմ, ես պատրաստման ընթացքում լինում է երկխոսություն, որը անբացատրելի է ներկայացնել տիկնիկի հետ, ես իրենց տրամադրում եմ,
խոսքի միջոցով պատրաստման ընթացքում ասում են, որ իրենք պետք է գնան մի ուրիշ տեղ, ծառայեն ինչ-որ տիկնիկային թատրոնի, երեխաներին հեքիաթ պարգևեն, ու այդպես ավելի հեշտ է լինում մեր բաժանումը, որ ես եւ ինձ եմ տրամադրում, որ պետք է մենք հեռանանք իրարից, եւ տրամադրում եմ նաև տիկնիկին, որ իր համար եւս ծանր չլինի, եւ հայկական ինչ-որ տառեր եմ գրում իրենց ներսում, որ տարիներ հետո անգամ եթե գտնվեն իրենք, իմանան, որ վարպետը հայ է եղել, իմ մակագրությունը հայկական տառեր կամ օգտագործում եմ հայկական մետաղադրամներ, որպես գենետիկորեն հասկանան, որ տիկնիկը հայ է։ Առաջի հեքիաթագիրը, հեքիաթասացը կարելի ասել Թումանյանն է։ Թումանյանը ծնվել է Լորվա Դսեղ գյուղում 1869 թվականին հոգևորականի ընտանիքում։ Տեր Թադևոսը նրա հայրը գյուղի քահանաներից էր։ Թումանյանը շատ կապված էր հոր հետ եւ ասում էր ես ինչ ունեմ արժեքավորի մեջ հորից եմ ժառանգել։ Իսկ մայրը Սոնան Թումանյանը բնութագրում է վայրի բնության աղջիկ, բնությունից ծնված կին, որից ժառանգել էր բնության հանդեպ սերը։ Առաջին անգամ, երբ Թումանյանը մտնում է Թիֆլիս, նրա համար Թիֆլիսը այլ տեսանկյունից է բացահայտվում։ Նրա աչքերում Թիֆլիսը ինչ-որ մի հարսանքատուն էր հայկական, որովհետև բոլորը զուգված, զարդարված դուրս էին եկել փողոց ու երեկոյան տանկտուրներին դափ ու երգ էր, խաղուտաղ էր, պարում էին, երգում էին կինտոնները, կարաչոխելիները, առևտրականները, երրորդ 19-րդ դարի Թիֆլիսներ։ Անընդհատ հետևում էր, որպեսզի աղջիկները եւ կինը պատշաճ սեղան գցեն։ Դիտողություններ էր անում, որպեսզի սեղան այսպես լինի, այնպես լինի, եւ դուրս էր գալիս պատշգամբ այդտեղից հյուրերին վեր էր հրավիրում։ 1899 թվականին նախկին Բեբության, ներկայիս Ասաթյանի 50 հասցեում, որտեղ բնակվում էր Թումանյանը, վերջին հարկում հիմնադրեցին Վերնատունը։ Վերնատան անդամները մեր հանճարեղ վեցնյակը շատ լավ գիտեին, որ իրենք վաղը հայազգի դասականներն էին դառնալու։ Վերնատուն ընտրեցին Վերնատան ավելի բան եմ անում, գիտես, որ այս ավելի անջանող որպես եղբայր, այս ինչ լարվեցիր, ձգվեցիր։ Հիմա այդտեղից հասես տեղ Թիֆլիս ենք հասել, ուսից ակադեմիական տեքստեր կարդաս, դասատություն ես կարդում, ասում աղա, ինչ անեմ, ասաս, վեր կենամ Սոնան գանստի, նույն հարցերը Սոնան տա, եթե ինձնից ես կաշվում 1000 տարվա ընկեր տա, ուզում ես Սոնան հարցին քեզ, ինչ անենք, ասա, գրենք, դե արի գրենք հետ է։ Գուցե հետո անենք այս ձայնագրությունը, ոնց ես մտածում։ Սով, ոչ սենց անկապա, սենց լավ չի ստացվում, սենց չեմ ուզում, ես իմ ուզածը չի։ Ինչ-որ ձանձրալի, նույն ձևով, ինչ-որ սենց հոգնացնող, պատկերացնում ես ֆիլմը պետք է մի 55 րոպե, կես կհոգնեն բոլորը։ Նա ինչ է կան, լավ, ոչ մտածել եմ։ Դու մտնում ես ֆիլմի մեջ, որպես երկրորդ կերպար։ Ես։ Հա։ Ինքը քեզ սովոր է, քո ընկերն է, ոչ մտի ֆիլմի մեջ, որպես երկրորդ կերպար, իրան գցենք բնական վիճակի մեջ, որ մենք ստանանք այն ինչ որ ուզում ենք։ Լավ, փորձեմ հետո խոսեմ։ Հա, ֆիլմի ձևներ ենք փոխում, վերնագիրներ ենք փոխում, ամեն ինչ փոխում ենք, սոն ֆիլմը սկսում ենք նորից։ Լավ։ Դուրս արի սենյակից Արուջան։ Ասկևար հայալաղա Քիթմից ասաչ խերտունը Խվեստումրատ վաշապ շավելա Իսկա գիքարվեստ արցա Աստուրատ վաշապ շավելա Իսկա գիքարվեստ արցա
Այս տունը երկու մասի էր բաժանվում՝ հյուսիսային ու հարավային հատվածների։ Ու եթե նա Թումանյանին քաղաքի հետ էր կապում, ապա այս պատշգամբը, այս բալկոնը Թումանյանին հիշեցնում էր իր հարազատ գյուղը, դսեղը ու սիրտը ոնց որ պայծառանում էր։ Ու շատ հաճախ ճոճաթոռին նստած այստեղ Թումանյանը աստղերի հետ էր երկխոսության հետ մտնում, զրուցում էր աստղերի հետ, այդպես մի պատմություն եղավ, գիտես 1914 թվականն էր, եթե չեմ սխալվում, այստեղ եկավ Վիկտոր Համբարձումյանը, որի տունը մի քիչ ներքևում են իրանք ապրում, Վիկտոր Համբարձումյանը իր հորի հետ եկավ ու տենց զրույցի բռնկվեցին ու Թումանյանին շատ գրավեց Վիկտոր Համբարձումյանի այդ աստղերի բայց Համբարձումյանը այդ ժամանակ պատանի էր, երևի 13-12 տարեկան, այդպես ու Արուսյակի, Սիրուսի ու այդ տպավորությունների տակ վերցնում ու Թումանյանը սիրուն բանաստեղծություն է գրում, այո, հրաժեշտ Սիրուսին բանաստեղծություն։ Սիրուս երկնիցահեղ, այ հենց այդ բանաստեղծությունը։ Գերթաս, Ճիշտն ասած, ամբողջությամբ չեմ հիշում, բայց ասենց լավ է, դու պետքա անկաշկանդ խոսես, որովհետև եթե դու անկաշկանդ չլինես, մենք չենք կարողանա ոչ մի բան անել։ Թումանյանը կաշկանդեց, հասկանալի է, որովհետև ինքը տանը չէր, բայց մենք կգնանք գտնելու իրան։ Չէ։ Հա։ Դու ավելի շուտ կգտնես, ինձ պիտի ցույց տաս։ Դե խմի ու գնանք։ Բայց ես էլ եմ լոռեցու թոր։ Հա։ Հա, բա։ Ես լոռեցու թոր եմ, Թումանյանը լոռեցի է։ Ուրեմն մեր հանդիպումն էլ պիտի շատ հաշտ ու խաղաղ լինի։ Իհարկե, այն պատմությունը գիտես, որ Թումանյանը գնում էր հանդիպման, գրական հանդիպում էր ու աղջիկ, ասենց հայելու առաջ ինքը արդարվում է իր նման, իրան կարգի է բերում, ու աղջիկներից Անուշը ասում է, ուր ես գնում, թե լոռեցիների հետ հանդիպման, ասում է շաշերով են ասա հավաքվում եք, էլի, մեջ շաշն էլ դու ես։ Հիմա մի շաշ էլ է եկել։ Մի շաշ էլ ավելացավ այսօր։ Ինչ տակ բալկոն է։ Բալկոնի պատմությունը գիտես չէ, որ ինքը վերջում այս բալկոնի մասին էր հենց խոսում, հիվանդանոցում Մոսկվայում, ասում էր հիմա արևը կպել է պատշգամբից ու երեխեք ստականում են այդ պատշգամբի արևի։ Բայց ինքը գիտեր չէ, որ հետ չի գալու։ Ինքը շատ լավ գիտակցում էր, ինքը դեռ վաղուց էր գիտակցում իր մահը, բայց ամեն դեպքում փափագում էր գալ, լինել պատշգամբում, այս արևի տակ երեխեքի կողքին ու նվիրվել ընտանիքին, ինքը դռները փակում էր, ուսումնասիրելով արևելյան գրականությունը, ստեղծում էր քարյակներ, այդ քարյակների քարյակները տղայի մահից հետո է ասել։ Ավելի ուժգին, այսպես տեմպով տղայի մահից հետո եղավ, ինքը ավելի շուտ էր սկսել գրել քարյակներ, բայց տղայի կորուստը, հոր կորուստը, աղայանի կորուստը իրան ստիպեցին հոգեբանորեն ճնշվել ու ինքը սկսեց գրել այդ քարյակը հիշում ես, քանի մահ կա իմ սրտում, քանի աղ կա իմ սրտում, չէ դու էլ ես մահացել։ Ու տղայի մահից հետո ինքը գրեց այն հայտնի քարյակը հիշում ես, չէ՞, որ ասում է երազումս մի մաքի, որովհետև ինքը լավ որսկաներ ու ժամանակին շատ որսեր է արել ու հա իհարկե Թումանյանը լավ հրաձիգ էր, լավ թվանկ էր կրակում, լավ որսեր արել ու մի անգամ այդ որսերի ժամանակ ինքը տպավորությունների մեջ այդ քարյակը գրեց, քանի որ ինքն էլ կորցրեց իր ձագին, հասկանում ես, ու հասկացավ այն որս արած, որսի մոր վիճակը ու ասեց երազումս մի մաքի, մոտս է կապած մունքի, Աստված պահի քո ձագին, ոնց էր հանում ձագի, հենց այդ էր։ Դու շատ սիրուն ես այս գլխարկով։ Բայց քեզ էլ է սազում։ Հա? Ես ուզում եմ աստիճանների վրա բարձրանալ։ Ահ, քո գլխարկը։ Դու կոֆե խմող չես, Արին, ոնց հասկացա ես։ Իսկ Թումանյանը կոֆե խմում է։ Հա, բա ինչ է։ Իրան ժամանակ արդեն կոֆե կա։ Այն սերվիզի պատմությունը չգիտես, որ ամեն իրա ծննդյան օր ինքը մի հատ ճոխ սերվիզ էր ապրում, որ ասում են չունևոր ես այդքան ճոխ, ասում էր ես ո հարուստ չեմ, որ էժան բաներ առնեմ։ Այդ հրեական պատասխանն է։ Ինձ հարուստ չեմ։ Պատմականը
ուստեից իր վերջի ելույթ ունեցավ նաև Անդրանիկ Զորավարը։ Հենց այս պատկան։ Հենց այս պատշգամբից, որ վիրահարությունը, Թիֆլիսահարությունը, որ հենց իմանում էր Անդրանիկը եկել է, գիտեին, որ նրա խոնաղատունը էլ որտեղ Թումանյանի տունն է ու հավաքվում էին այստեղ։ Մարդիկ այստեղ։ Այս քուչեն սաղ փակելով հայությունը հավաքվում էր։ Ու ստեղից Թումանյանն ու Անդրանիկը դուրս էին գալիս, իրենց հայրենասիրական ճառերով, ելույթներով իրենց կոչով դիմում էին հայ ժողովրդին։ Այսինքն սա ամբիոն է։ Ամբիոն էր որպես սա։ Մենք իրանց տեղն ենք։ Մենք իրանց տեղն ենք։ Դու պատկերացրու 1919 թվականին, երբ Անդրանիկը եկավ Ստեփանյանին վերջի հրաժեշտը տալու, ելի հայ ժողովուրդը հավաքվեց ու Անդրանիկի վերջի ելույթը հենց այս բալկոնից տեղի ունեցավ ու գնաց Անդրանիկը ինքը էլ չվերադարձավ։ Այդ ստոլոլակի գինետներում ու այս հարբած վրաց մտավորականները, ասած գրողներ բան հավաքվում էին ու որ ցենց իջնում էին, անպայման կանգնում էին հենց այդտեղ Թումանյանի տան մոտ, դերքևից ձեն տալիս Հովանեսը դուրս էր գալիս բալկոն, պատկերացնում ես ու ստեղից իրա Ջեն խոսքն էր ասում, քանի որ Հովանեսը ով էր, եթե ոչ կամուրջը հայ վրա ժողովրդի բարեկամության ու մշակույթի։ Ինքը այդ ժամանակ այդքան տարածված չէր վրացերենը։ Հիմնականում Թիֆլիսում ռուսերենն էր տարածված, ինքը ռուսերենով լավ սեղաններ է կառավարել, բայց ինչ որ չափով վրացերենի նաև տիրապետել է։ Ոչ ասենք, որ ռուսերեն էր թարգմանում Պուշկին։ Պուշկին թարգմանել է, այնպես է թարգմանել, որ նույնիսկ չեն տարբերում Պուշկինն է, գրեթե Թումանյանն էր բանաստեղծությունը պատկերացնում ես։ Մի խոսքով, որ այստեղ գալիս են այդ գրողները, Թումանյանը դուրս էր գալիս խոսք ասում, լինում էր հաճախ որ վերև էր հրավիրում, մի բաժակ միթաս բան էին խմում, էլի ճամփաները շարունակում էր։ Ես ուզում եմ գնանք Վերնատուն։ Գնանք Վերնատուն, որովհետև ամեն դեպքում Վերնատունը մնում է Վերնատուն։ Համել էսա այն սենյակի մոտով կանցնեն, որտեղ դու ես բոլորս տանջում ես դասախոսություն։ Լսի հոգիս կերավ այստեղ, ինչ որ ճնշող բան կա։ Ճնշող դեր իր չներկայություն։ Ոչ ներկայություն է։ Բայց միևնույն է։ Դու գիտես Սոն։ Շաբաթը երկու անգամ մեր դասականները այսպես գնացել են, բարձրացել Վերնատուն, Կոմիտաս, Ղազարո Սաղարյան, Իսահակյան, Բերենիկ Դեմիրճյան, Լևոն Շան։ Ասում եմ, որ այդ հիմա այս ճանապարհն է հաստատ չէ, բայց ինչ-որ sense հուզմունք կա։ Այս է պատմական աստիճանները Վերնատանների։ Արմեն, ես կարծում եմ Վերնատուն նշանակում է որպես ուղղակի բարձրաստիճան մարդկանց հավաքվելու տեղերն։ Չէ, Սոնա ջան, սովորաբար որպես վերևի հարկում էր, դրա համար կոչեցին Վերնատուն, բայց ինքը հիմնականում ավելի խոր իմաստներ ունի, քանի որ ինքը ավելի աստվածային։ Մոտ Աստծուն մոտ, աստղերին մոտ, վերև։ Բարի բարձրանա։ Ուրեմն աստիճանները Վերնանուշ ես դառնում, հենց աստիճաններին բարձրանում ես, 102 աստիճան էր, հաշվելով ամեն անգամ բարձրանում էին ու ամեն անգամ իջնում։ Ուրեմն շաբաթ երկու անգամ տենց հաղթահարում էին, որպեսզի հասնեն Վերնատուն, մեր գրականության ամենանշանակալի էջերը կերտեն մեր վերնականները։ Դու արդեն Վերնանուշ դարձար։ Հա։ Բայց մի քիչ հարթած լինեն այս աստիճանները Գիտես ինչ էի ուտում Վերնատան։ Հիմնական հյուրասիրությունը քիշմիշն ու լաբլաբուն էր։ Լաբլաբուն ինչ է։ Դրանց վերնահատիկ էին ասում, ինքը ինչ որ դասակարգում ունի։ Չիրա։ Ոչ, չի, ինչ որ չարոզային ինչ որ։ Հա, ընդեղ են։ Ընդեղ են։ Դու տես որ կատուն թակեց մեր ճանապարհին, իսկ ում ասում է հերիքա բարձրանակ իջեք ներքև։ Ես ասում եմ, որտեվ կատու չեմ սիրում։ Սիրում էր Թումանյանը կատու։ Որ չսիրեր չէր գրի։ Հա, ճիշտ է։ Չէ, ինքը սիրում էր, բայց մեկը կատուն իր գրվածքի մեջ չարախնդում էր շանը։ Առհասարակ Թումանյանը ասում էր մենք կենթանիներից շատ բան ենք սովորելու։ Հա։ Անպայման նայեք կատվի նիստուկացին, շանը, ու դուք հաստատ ինչ որ բան կսովորեք։ Հիմա այս կատվից ես ինչ պետք է սովորեմ այլ։ Նազ, կատվի նազանք կարաս սովորես, որովհետև պետք գհետո։ Կատվի նազանք։
Բայց ճիշտ ասած ուզում եմ արդեն ցած իջնեմ։ Գլուխս պտտվեց այս աստիճանների վրա։ Դու մի անգամ հիշում ես ինձ Երևանում պատմում էիր, որ այս աստիճանների հետ կապված վեճ են ունեցել, ովքեր էին վիճել։ Ղազարո Սաղայանն ու Հա, Պրոշյանը։ որ ինչ որ Անընդհատ բարձրանում էին ու վեճաբանություն էր լինում, չնայած նրանք լարված էին իրար հետ։ Ինչու՞։ Այդպես չունեին իրար հետ։ Լիչնի неприязнь։ Իսկ այս աստիճանները պատրվակ են նրանց վեճը ստացվելու համար, հասնում էին վերև, գրազ գալիս, հաշվում, մեկ ասում էր 102-ն է, մեկ ասում էր 103-ն է, ու այդպես վեճը ամեն հավաքի ժամանակ շարունակվում է։ Վերջը քանի հատ է։ Վերջը 102-ն է։ Չէ, արի իջնենք։ Իջնենք։ Ափսոս որ վերնատնից մնացել են մենակ այս աստիճանները։ Վերևում էլ ապրում են բարձով վտար մարդիկ։ Ինչքան ժամանակ ինքը վերնատանը մնացար, այսինքն այս շենքում։ Իրականում այս շենքում ինքը երբեմն չէր ունենում գումար, վերնատան գումար վճարելու, իջնում էին 4-րդ հարկ, 4-րդ հարկում նույն շերքի 4-րդ հարկ, 4-րդ հարկում ապրում էր իր զոքանչը Շուշան Մաչկալյանը, ու երբ վարձ չէր կարողանում վճարել, իջնում էին ներքև։ Հենց գումար էր ճարում, վերնատունը նորից վարձում էր Թումանյանը։ Ու շատ հետաքրքիր պատմություն կա այս տան հետ պատմած, Սոն ջան։ Ուրեմն Աղայանը հյուր էր Թումանյանին ու սուղ վիճակ էր, գումար չունեին։ Օլգայի հիշողություններից եմ սա պատմում, Թումանյանի կնոջ, այո, ասում է մեզ ուղարկեցին հորանց, իրանք էլ դռները պինդ փակեցին ու որոշեցին, որ հյուր չեն ընդունելու։ Հանկարծ դուռը ծեծում են այստեղ ու որոշում են չբացել։ Նա մտածում է իր պարտկատերն է, սա էլ մտածում է իր պարտկատերն է, ու այդպես որոշում են դե բացեն, շատ են ծեծում դուռը, բացում են ու Բաքվից հոնորար է եկած լինում ամեն մեկին 300 ռուբլի։ Այդպես Աղայանն ու Թումանյանը գնում են Մուշտայդի բաղերում քեֆ անելու, հաջորդ օրը կանանց բերում այստեղ ուղարկում վճարովի ամառանոցներ հանգստանալու։ Վերջապես գումար են գտնում ու սկսում է քեֆի շրջանը։ Ինքը առհասարակ աշխարհիկ էր, քեֆի մարդ էր ու ինքը հայտնի էր իր թամադությամբ ու իրականում վերնատան տարիները համարվում են Թումանյանի այսպես բեղնուն տարիները, այդ այն շրջանները Թումանյանը մտավ արդեն գրական աշխարհ, ուներ լայն ճանաչում ու գրում էր։ Ու արդեն ինքը արդեն հարգվել էր եւ վրաց մտավորականության եւ հայ հասարակության կողմից շատ հայտնի էր։ Բայց միևնույն ժամանակ սիրող սովորական կյանքը, իհարկե կենսուրախ, կինը, գինին, եւ դրա համար էլ ինքը տենց մեծ վայելում ունի ժողովրդի կողմից։ Բայց իրականում կուլիսներում նեղությունները գիտեն միայն կինն ու երեխեքը, քանի որ ինչքան զուսպ են եղել։ Իհարկե համակերպվողը, այդ ամեն ինչի տանողը հենց կինը Օլգան էր, որ կարողանում էր պատշաճ կազմակերպել այդ ամեն ինչը։ Բայց սիրել է կնոջը։ Դե ես դա չեմ կարող ասել, բայց եթե չսիրեր 10 երեխա հաստատ չեր ունեն, հա։ Բայց փոխադարձ հարգանք ամեն դեպքում եղել է։ Միջայլոց ինքը գյուղի նման չի։ Չէ, ինքը գյուղ չի, ինքը ժամանակին 19-րդ դարում Բոշշալուի կենտրոնն էր, քաղաք էր, հետո արդեն դարձավ սովետական շրջանում Շաումյան։ Փողոցները, տները։ Շահումյանը արդեն Պասյոլոկ Գարասկովը ծիպա, քաղաքատիպ Ավան։ Հա։ Ճարտարապետությունը ոգեշնչումը Թիֆլիսյան է, եթե տենում ես սերները, այս տունները, ճարտարապետությունը, բալկոնները։ Իսկ այն հիմա ծառայում է որպես դպրոցի հին մասնաճենք։ Հա, բայց մենք ճանապարհ։ Թումանյանի ամառանոցն էլ ցույց տամ։ Շատ լավ, որտեղ Մուշեղը Հա, այս Օլգայի հայրական տներն է, այն կիրպիճի տները։ Այս վարդակարմրագույն։ Հա, այս կիրպիճի տները։ Ինչ սիրուն տուն ա եղել։ Այս հատուկ Տեր Հովհաննեսը սարքել էր Շուշանի համար, Շուշանի ճաշակով Թիֆլիսյան ոճով։ 5 սենյակ, 9 կարաս, տենց էլ կտակի մեջ նշվում է։ 2 հարկ, չէ՞, 2 հարկանի։ Թումանյանը հենց ստեղ է իր հայտնի ու ամենասիրելի գործը սկսել Հազարան բլբուլը։ Ու գալիս էին այստեղ իրանց նամականիներում էլ կա շատ, որ գալիս էին անպայման շուլավեր հանգստանալու։ Վերջում Մուշեղը այստեղ սկսեց տատի հետ ապրել Շուշանի, ու Շուշանն էլ վերջում այս տունը կտակել էր իրան։ Ու 1937 թվականին հենց այս տնից Մուշեղին տարան Սիբիր գնդակահարելու, աքսորեցին այս տնից։
ու տունը արդեն պուրակաթափման շրջանում խլեցին, դարձավ մանկապարտեզ, ես այդտեղ մանկապարտեզ գնացել։ Թումանյանի տանն է մանկապարտեզ գնացել։ Էս է մեր կոլորիտային փողոցներից, հա, ինքը ավելի թասի մեջ է, Շահումյանը, ասենց գինու թասա հիշեցնում։ Սա հասնում ենք Սոն ջան։ Ասում եմ Վահի ասաց 55 պարտադիր պիտի լինի 55։ Ինչ ես մտածում, չհասանք այդ 55-ին վերջ։ Ես մտածում եմ, եթե նույնիսկ վերջում 10 վայրկյան էլ պակասի, Ահա։ մենք այդ 10 վայրկյանը կլրացնենք, ինքը չի մտածում ոնց, բայց Ոնց, կանենք բայց հաշվելու եմ։ ահա։ Այնքան որ դնելու ենք հաշվենք մինչև 10-ը։ Լավ, հենց հասնի կասես ես էլ հետը թափով հաշվենք էլի։ Սիուն հեքիաթային տուն ունես Արմեն։ 5 տունա, չէ։ 150 տարվա է, ամենահներից է Շահումյանը։ Ամբողջ տունը տիկնիկներով ես լցրել։ Հեքիաթը ստեղից է, էլի սկսվում կլոր հեքիաթը։ Տարբեր են մուսաները։ Կարող է մարդը հանդիսանալ, բայց միշտ չէ որ մարդն է մուսա հանդիսանում։ Ինքը ամենալուռ ընկերն է քո, բայց ամենազգայուն։ Դու կարող ես իր հետ զրուցել, որովհետև իրանց մեջ իրոք կա էներգիա, որը կարող են քեզ փոխանցել։ Դու կարող ես հանգստանալ իրեն պատմելով քո, չգիտեմ, անհաջողությունների մասին կամ ինչու՞ չէ նաև հաջողությունների մասին, բայց կան մարդիկ, ովքեր երբեք չեն վստահում իրենց ընկերներին կամ, չգիտեմ, չեն ուզում ինչ-որ թեմայով կիսվել ընկերների հետ, բայց կարող են նստել ու ինչ-որ խոսել տիկնիկի հետ։ Շատ քիչ մարդիկ կան, երևի երկու ձեռքից մատները բավականացնեն, որ հաշվեն ում հետ կարելի է շփվել ու ում հետ արժե շփվել ու վստահել ամբողջովին։ Հենց երեխաների հետ է ամենակարևորը շփվելը, փոքրիկ իշխանի նման դու գործ չունես թվերի հետ, գործ չունես ինչ-որ մեծ մոլորակների, այլ մոլորակների հետ դու ես քո մոլորակը, քո վարդը, քո աղվեսը, քո ընտելացրած այն աղվեսը, որի հետ դու կարող ես ազնվորեն շփվել ու գիտես, որ միշտ ինքը քեզ սպասում է։ Աղվես եղբայր, ինչպես ես, Լավ, գործերդ ինչպես են, Թումանյանի հետ ընտիր եմ, սոված ես, փորիկդ սոված, թե կուշտ ես չէ, այսօր, նոր ճուտիկ եմ կերել, այ ամոթ քեզ ամոթ չէիր կարող հատապտուղներ ուտել, ամոթ քեզ լիրբ, վայ, քեզ դաստիրակողին աղվես, Թումանյանը ասում էր, հա, կնանիկ կան, որ մի բմբուր են դնում, թվում է, թե արիստոկրատներ են, դու դրանցից ես, ես հենց արիստոկրատ է, որ կամ հակածս է, եթե արիստոկրատները արդեն հերո են, դու ես արիստոկրատ, ես սրա լեզվի տակից չեմ կարում դուրս գամ, սպաս մի բան մտածենք, հա, դե որ այդպես է աղվես, արի գնանք ծառիս վրա, քեզ մի կտոր պանիր հյուրասիրել։ էլ առաջվա աղվեսը չեմ, ես արդեն ճուտեր եմ ուտում, Ինչի մի կտոր պանիրը փորդ կծագի։ պանիր չեմ ուտում, նոր ինձ խաչապուրի եմ բերել, Չէ, սա մեր հեքիաթի իմացած աղվեսը չի։ Գնա, ես կգնամ ուրիշների հետ ընկերություն կանեմ։ Վրացական ունեմ։ կարելի է ստեղծել, Կարող է հապի։ Շորդ էստեղ կախես։ Սինթեք խպիտ։ Բայց դե սոր իմ համար կարդալու ես, ես պիտի խնդրեմ, որ դու իմ համար մի բան կարդաս։
Սիրով։ Հա, որովհետև ես լսել եմ շատ կարճ որ դու կարդում ես, բայց չեմ վայելել ամբողջը։ Քարյակ կամ հեքիաթ գիտես։ Հա, որ հեքիաթը Որս ծնունդով երկացան մի Յոր օր, չէ։ 5-6 հոգով Գնացինք որսի։ Հերոք բանկով գնացինք որսի։ Հատիներ, մատիներ, շատիներ։ Հերս էր, ես էի։ Ես էի։ Գնացինք շատ է, քիչ մինել տեսնենք 3 լիճ։ Դու տես ինչ ես տեսնում, ես տերի այլ։ Դու արի հետո միասին կտեսնենք։ Ստանից իմ ել չկա։ Ոչինչ։ Հարցով մարդու ոչինչը որ դժվար բերեցի։ Շնորհակալ։ Բայց այսօր լավ էր, ասա։ Շատ, կարծում եմ քեզ դուր եկավ։ Ինչո՞ւ դուր եկավ։ Մի քիչ քայլեցինք, պրանիկները Երևանից են մինչ այլուց։ Կփորձեմ սիրով։ Հայրենիքիդ պրանիկ։ Պատմական հայրենիքի։ Պատմական հայրենիքի։ Ասում եմ այսօր Թումանյանի տանը, որ տենց էական լավ չզգացիր քեզ, որտեվ Թումանյանը տանը չէր։ Բայց քան որ ես գիտեմ, թե ինչքան լավ բաներ գիտես, որ պետք է ինձ պատմես դեռ, դրա համար մենք եկել ենք, այսինքն նստել ենք պրանիկների մոտ։ Ամբողջ ճանապարհը այս ճամպրուկը սուսուփուս բերեցի, ոչինչ չասեցի, մեջն ինչա։ Երևի բացը միասին տեսնենք, հա։ Պետք է բացես էլ ուրիշ Այս ճաշ ճամպրուկը շատ հին ճամպրուկ է, ու իմ առաջին ներկայացման առաջի ճամպրուկն է, որով տեղափոխում էի նաև տիկնիկները։ Բայց շատ հին է դու եւ Շատ հին է։ Այսպես, ստեղ մեր քերի քուչին է, ով հանդիսանում է մեր տեխնիկային թատրոնի հիմնադիրը։ Ճիշտն ասած, որ որոշել էի տեխնիկային թատրոն հիմնադրել, մտածում էի ինչից սարքեմ, ոչինչ չունեի։ Կռահես գլուխ ինչից է պատրաստված։ բաժակա։ Ծիծաղելի կարող առնի, բայց գինեկոլոգիական գործիք է, որը ինձ օգնում էր նաև բացել եւ փակել բերանը։ Քուչին գիտի դրա մասին։ Քուչին շատ լավ գիտի իր կառուցվածքը։ Դեմքի ինքը։ Նաև ինձ դուր էր գալիս այն գաղափարը, որ աշխարհի սկիզբը կինն էր, Տենց խորացված։ Ու հենց այդ գործիքից սկսվեց իմ թատրոնը ու շունը հավատարմության նշան է, ու հենց Քերի Քուչին ու Ուստափիսոն շունն ու Կատուն Թումանյանին հրճակ բերեցին։ Ճիշտ է, լավ քննադատվեց, բայց հետո որ գնում էր Ջավախք, իրեն դրանով էին ճանաչում։ Սկզբում իրեն ասում էին, որ վայրենի լեզվով ինչ-որ բան ես գրել, բայց հետո շատ սիրեցին։ Մի անգամ Թումանյանը գնացել էր Ջավախք, երեխեքը գիտես ինչ էին ասում։ Քերի Քուչին եկա։ Վայ, իրան էին ասում Քերի Քուչի։ Ու այդպես ինձ հետ էլա պատահել։ Մենք նոր բեմադրել էինք մեր ներկայացումը ամբողջ Թիֆլիսում սոն։ Մեր աֆիշներն էր։ Ու շունն ու կատուն այդպես հայկական թատրոնա բացվել, որը բեմադրել են, ու մի անգամ գնում եմ եկեղեցի, երկու հատ կերած խմած կնիկ են նստած։ Այնտեղ նայում եմ, մեկ ասում աղջի էս տղենով է, մեկն գիտես ինչ է ասում, շուն ու կատվի տղեն է, էլի չգիտես։ Այստեղ մեր Թումանյանն է։ Էս քո դերքեր չափով է սարքել։ Հա, լրիվ իմ սարքով է։ Օկտավաս չհասա։ Վայրենիլ Թումանյանը։ Այստեղ Թումանյանն է։ Հանդիպեցին իրար։ Կոլեկցիոն ինքը տիկնիկա, հատուկ ցուցահանդեսի համար է պատրաստվել։ Տեսալրիվ ուրիշ աշխատանք է, չէ՞, ոնց որ ավելի նուրբ։ Իհարկե ոչ թատերական, ինքը ավելի թանգարանային կոլեկցիոն տեխնիկա։ Վաղը չեմ ուսորը քեզ սպասվում է լավ, բարդ, դժվար, բայց ես համոզված եմ Ու հաճելի օր դրա։ հաճելի օր ներկայացում։ Ներկայացում, որը տեղի է ունենում փողոցում։ Ներկայացման համար քեզ օգնելու գործ չկա, կիսատ գործեր ազատ եմ, կարող եմ գամ ինչ-որ մի բանով։ Չէ, ուղղակի կինտոյի հագուստն է, որը մենք ենք հագնում, դերցակի մոտ է, պետք է մտնել Կինտոյի շորերը ես հագնում։ Հա, կինտոյի շորերը տվել եմ, ինչ որ պետք է մեղացներ կողքերից, նաև թևեր։ Նիհարել ես։ Հա, նիհարել եմ, բայց չէ, լավ չէ կարևոր ճիշտ է ասեմ, բայց հետո արդեն Լավ, ասենք նիհարել ես, մութամ շատ լավ էր կարե։ Հա պիտի գնաս իր մոտ փորձի։ Իրա պիտի փորձեմ, վերցնեմ, մի հատ տեսնեմ։ Որ ասեցի պիտի հագնենք, այսինքն ներկայացման ժամանակ բացի քեզնից էլի մարդկա զբաղված։ Ինքերս էլ օգնելու, որը էլի կինտոյի է, հա, իր շորերը նորմալ էր, իմը պետք է ինչ որ փոփոխություններ անի։ Nedam სადარის კიდევს უძიროდ ლურჯი ხავასი
სწორედ ისეთი როგორც შენია ნაიარევი წარსული ნანგრევინარი ყალასი ჭავარასავით შემოგრჩენია თბილისი ძის დავარდების მხარეო ქალბატონო როგორ ხართ? კარგად. ჩემი ზაკაზე გვერდზადა. ზაკა? ეს არის. ზაკა, ეს არის შვილო კინდოს ფორმა და ქუდიც. აი, ქუდი. არის. დიახ. შეიძლება ჩაიცვო ერთ. როგორ არა? გამოვიდა. აუცილებლად. ეხლავე გაზომვა უნდა აუცილებლად რომ ნახოთ როგორა. ხვალმა სპექტაკლი და ძალიან ნერვიულობ როგორ ნუ იქნება. ნერვიულობ, კარგად იქნება ყველაფერი შვილო. იცით რა ქუჩაში თამაშობ და არა, პრობლემა ეს არის როგორ იქნება. პირველად თამაშობ ქუჩაში. პირველად? ხო, ნუ ნერვიულობ, საინტერესოა. ყველაფერი გამოვა მაგრად. არ უნდა ინერვიულო არაფერზე. შეიცვენ? აი მადლობა. დაიცა. დი გავასწოროთ. ქალბატონო კარი, იცით რაზეა პრობლემა? რა? ძალიან ეს ცუდად გამოვიდა ჩემი აზრით. თუ შეიძლება აი რაღაცა აი ესე მინდა ცოტა კიდევ შევიწროვება, თუ მაგრამ შეიძლება. არა პრობლემა, შვილო, შევავიწროვებთ. და ესეც თუ შეიძლება, იმიტომ რომ აი კისერი. არა პრობლემა. სად არის სხვაგან ახალი ვარაზი სად არის შავარამთა წმინდა ჩავყვებით ვართა ხელი აგაზაფული შადრი კარაპტოვაც ხალხ გონცასტაც. Te gomsasem inka urisha egneli hastat. ახლა ფაქტ არაც ხომ გემიშტა. Ha, fakt arats kum urisha. Yes, чем կարող ասելով մեծ փորձ ունեմ, ասենք փողոցում խաղալու, բայց իրա դրական կողմերն ունի բացասական։ Այդ էս մենք Այսինքն խաղում ենք դժվար է լինելու այն պահը, որ դու չես տարանջատվի էլի իրանցից։ Այսինքն դու չես եթե բեմի վրա ասենք դու լույսերը քեզ օգնում են, հա, պրոժեկտորներով խփում են երեսիդ։ Դու հանդիսատեսին գրեթե չես տեսնում։ Հա, բայց դες մեր հետևով անցորդներ են անցնում, դիմացով անցնում են, ու մենք խաղում ենք, այդ ամեն ինչը մեզ չի խանգարի։ Չէ, նոր կուտվի։ Կարծում ես։ Հաստատ, ինքը դու էլ պիտի պատրաստ եղնես դրան ու հանդիսատեսնել դա կընդունի որպես, այսինքն դա մեր խնդիրը չի։ Ժողովուրդը ամեն դեպքում քայլելու է։ Դե փողոցային ներկայացում ամեն դեպքում արդարացումը կա, էլի։ Հա, այն մարդը դեպ ինչ որ փակես բեմը, ինչ որ իզոլացված տարածք լինել։ Դե ինչ ասեմ, մեր գործերին հաջողություն։ Նորմալ կերնի արմիջան հետ չմտածես։ Լիսո Սիժդավադևիս խարավեո Ուշենոտ Սիցոց խրեց արմինա Սադարիս Սողագանա խավի վարազի Սադարիս շավարամ թացմինա Լավ եմ կարում Հա, ըստե հերիքա, բայց հանի, այս մի թևի տակը լավ կկարես։ Թե գիտես ոնց եմ ուզում, որ թելերը քաշում եմ, տիկնիկը մարիոնետը լավ չի շարժվում, այս մասը մի քիչ թույլ կարի։ Հա, հասկացա այսա։ Ինչ արիք ձեր ֆիլմը։ Իսկ իմ դեռ գնում է էլի նկարահանումները։ Լավ դեռ քաղաքի եմ 5 քուչեքով սոլոլակով։ Հա, վերջին չի մասին էր։ Դե Թումանյանի 150-ի շրջանակներում լուրջ ֆիլմը, հին ու նոր Թիֆլիսից սենց բանով էլի, հին Թիֆլիսում Թումանյաններ, ստեղծագործում ու այսօր վարվեստագետը ոնց է տեսնում Թումանյանի անցած կյանքը, տենց էլի մի Ես մի խոսքով։ քիչ կտրեմ, Հա, որ հա, ճիշտ տես- ստացվի։ Ես կարող եմ լավ չեմ կտրել։ Ահա, Լուրջ ֆիլմ է։ եղանակն է բարենպաստ։ Դե հա աշնասիրում եմ։ Հա, լավ աշուն է շատ։ Քաշի ես ստեղծ։ Հա, դե քաշի դու, իսա։
Լավ է կարում։ Հա մի րոպե, էս մի հատ հանի դզենք։ Դե բաներ, երեք սաղենի մեյդանը գիտես բաղնիկների մոտ։ Դե այդ մասում էր նկարահանումները, ու ամենակարևորն է, որ երկար ֆիլմ է, էլի տենց պետքա 55 րոպե լինի, տենանք պետքա ինձ անենք հասցնենք։ Հա, սպասի մի քիչ է կտրեմ, որ լավ նստի տիկնիկի վրա։ Թատրոնի երբ ես գնացել տիկնիկային թատրոն երբ։ Ես տիկնիկային թատրոն հենց տանը ինքս էի ստեղծել, հիմնադրում էի ինձ համար թատրոն։ Ինձ համար կյանքը թատրոն էր։ Հա, բայց միտեղ տեսել ես, որ սիրել ես տիկնիկ։ Պատկերացրու չեմ տեսել։ Ոչ չես տեսել։ Չեմ տեսել, ուղղակի ես ինքս ինձ համար լաթերից տիկնիկներ էի պատրաստում, հարևաններ երեխեքին հավաքում ու թատրոն էի ինձ համար ցուցադրում։ Այսինքն տիկնիկային թատրոն չես տեսել ու տիկնիկ ես սարքել։ Այո։ Դու գիժ ես անում։ Ու այն ժամանակ լույս չկար, 90-ական թվականներն էր, այսպես լամպի լույսի տակ մատներով շուքի թատրոն էի ինձ համար ստեղծել ու պատի վրա ես կերպարներ էի փորձում ձեռքերով ստանալ ու այդպես դրանից առաջանում էր գաղափար նաև լաթից ինչ որ բան ստեղծել ու հենց մեր բակում թատրոնը ստեղծել։ Ստացվում էր։ Հա, ստացվում էր իմ առաջի տիկնիկային թատրոնը ես գալիս էին, իհարկե, երեխեք գալիս նստում էին ու ես էլ փորձում էի զբաղացնել իրենց։ Հաստատ թատրոնը սկսել ես Թումանյանով։ Հա, հենց Թումանյանի տան ու Թումանյանով։ Հենց շունն ու կատվով հենց Թումանյանի ծննդյան օրը փետրվարի 19-ին։ Ու ամեն տարի մենք փետրվարի 19-ին Թիֆլիսում մեծ միջոցառում ենք անում եւ մեր թատրոնը եւ տոնում է իր ծննդյան օրը եւ Թումանյանի ծննդյան օրը ու այսպես շարունակ։ Հրաշք։ Դու ասեցիր, որ բանաստեղծություններ ես գրում։ Լինում է պահեր, որ նկարչությամբ կամ այս տեխնիկագործության միջոցով չես կարող այն զգացածդ ներկայացնել, դու պետք է գրես։ Ու հաճախ լինում է պահեր, որ գալիս է սկսում եմ գրել։ Կարող ես անգիր կարդաս։ Թիֆլիսի մասին մեկը հիշում եմ, հենց այդ կինտոների թեմայով։ Ախ Երանի կինտո դառնամ։ Ու հին Թիֆլիս ես այցի գամ։ Դառնամ կինտո, բայց ոչ թե բերք բարիքում ես վաճառող, այլ Թիֆլիսի գոզալներին սեր ու ծաղիկ տաղ բաժանող։ Չարենցի պես ֆայտոն նստեմ, ման գամ սիրով քուչա, թող որ ասեն խենթ կինտո է, թող որ ասեն կյանքը փուչա, թող որ ասեն կյանքը սուտա, բայց ես ման գամ, լավ քեֆ անեմ, հավլաբարի թեժ ու կրակ խաս քեֆերում, կենաց ասեմ, գինի խմեմ ու տաղ ասեմ հին Թիֆլիսին, հետո գինով երկու խաղով, Սայաթնովի սիրո տաղով, տղեկի հետ հավլաբարի սեղան նստենք օրթաճալի կանաչ հրաշք բաղերի մեջ, ու երբ արփենք, գինովանանք, ու որ պարփվի պուրպուր գինին, Թիֆլիսն ինքը գինի դառնա մեր թասերում, մեր շուրթերին, ու գինու մեջ սիրուց արփեմ գոզալներով նոր Թիֆլիսի։ Այ չեք ասում, մենք ասել։ Բանաստեղծ։ Բայ թվերը չլրացավ, այսքան խոսացիք։ Ուրա թե լրարար պրծնենք։ Կյանքներս կերելա։ 55 ա պետք, 55։ Էսա հասնում ենք։ Լավ։ Այդ լվացքի ու խաշի պատմությունը գիտես։ Ուրեմն երբ Շուլավերից գալիս էր Թումանյանի զոքանչը, Շուշան Մաչկալյանը, ու ինքը հաճախ էր գալիս ու Շուլավերից բերում էր նաև սնունդ Թումանյանից համար։ Երեխաների։ Ու ամեն անգամ գալով Թումանյանը գիտեր, երբ զոքանչը Շուշանը եկել է, պետք է խաշ ուտեն։ Շուլավերից խաշ էր բերում։ Այս անգամ եկել է Շուշանը, բայց խաշը չի բերել։ Առավոտը Թումանյանը գնում է խոհանոց լվացվելու, տեսնում է ինչ որ ջեռոցին լավ կաթսան մեզ դրած էփում է, մտածում է խաշ է։ Այդպես լվացվում գնում է խմբագրատուն, ընկերներին հրավիրում խաշի։ Միջև իր գալը գալիս են արդեն ներս, ընկերներն են, Աղայանն է, Շանթն է,
ու մնացածը բարձրանում են, դուրը ծեծում են Օլգան բացում է։ Մենք ասում այսօր հյուրերի չենք սպասում, թե Հովանեսը մեզ խաշի է հրավիրել, ինքն էլ էսա գալիս է։ Ասում է Հովանեսը լավ չի տեսել, ջեռոցին լվացքն են կեփում, ոչ թե խաշը, բայց հյուրասեր Օլգան մի բան sense մոգոնում է պահի տակ ու հիշում էին այդ պահը ծիծաղում ավելի սպասված խնջույք ու երեկո է ստացվում։ Ինչքան մեծ սեր է ունեցել Օլգան։ Ու համբերություն։ Ու այդպես մի պատմություն կա, Թումանյանին հրավիրում են Խրիմյան հայրիկի հետ հանդիպման։ Ու այդպես Թումանյանը մտնում է, հետո Տիկին Օլգան է գալիս ու գալիս են շարքով երեխաները, 10 երեխա մտնում են առաջնորդարան ու Խրիմյան հայրիկը այսպես մի բան է ասում, որ մենք սովորաբար եկեղեցում ծառայող հոգևորականներս ապահարզան չենք տալիս, սովորաբար համոզում ենք զույգերին, որ եթե անգամ ծայրահեղ բաժանման եզրին են, իրենք չբաժանվեն, բայց եթե հանկարծ Օլգան ուզի բաժանվել, մենք իրան սիրով կտանք ապահարզանը, որովհետև 10 երեխա ունի, պատկերացնում ես, պլյուս հանճարեղ ամուսին, որը 11-րդ երեխան էր։ Արի գիտես ինչ եմ առաջարկում։ Ուզում եմ դու էլ կարդաս, ես էլ կարդամ։ Բայց քարյակ կարդանք։ Թումանյան։ Հոգիս տանը հաստատվել, տիեզերքն է ողջ պատել։ Տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նկատել։ Քանի ձեռքից եմ վարվել ու հուր եմ դարել լույս տվել, լույս տալով եմ սպառվել։ Այս քարատողի մեջ ավելի բարդություն կա կամ ինչ որ ծավալում, ինչ որ գործ։ Ու հասկանալու համար ինչքան երկար պիտի երևի ամեն մեկը իր հերթին պիտի տրոհի պարզելու համար, բայց երբ ինքը Մոսկվայում հիվանդ էր, ասում էր հասնեմ տուն դուրը ներսից փակելու եմ ու գրական հեղեղ եմ անելու, ինչեր եմ գրելու, բայց ցավոք չկարողացավ, սև մահիրեն սև գործը արեց ու արդեն 1923 թվականն էր մարտ ամիսը, առավոտյան թույլտություն էր գալիս աղջկա հիշողությունների մեջ, այդպես է բնութագրվում Նվարդի, նրա վերջի խոսքը եղավ ղոչաղ կացեք ու այդպես գնաց բանաստեղծը, երևի հոգնել էր գնաց Աստծուն պատմելու մեր այսօրվա աշխարհի անարդարության մասին։ Մարմինը Թիֆլիսում է, սիրտը հայրենիքում, Դսեղում։ Կարծես իրա ցանկությունը այդպես էլ եղավ։ Մոսկվայում այդպես տղայի արեկի ջանքերով սիրտը պահվել էր ու նամակում այդպես գրում է ես գողացա հայրիկի սիրտը, որի մեջ ամբողջ աշխարհն էր ներառում։ Ու այդպես բերում են այստեղ սիրտը տուն, պահվում է երկար տարիներ Թիֆլիսում ու մի օր Ավետիք Իսահակյանն է հյուր գալիս, որպես լավագույն ընկեր հենց Օլգայի թույլտվությամբ ինքը գիշերում է հենց Թումանյանի առանձնասենյակում։ Ու ինքը ամբողջ գիշեր իրեն վատ է ազգում ու առավոտը երբ արթնանում է, պատմում է դրա մասին, կինը միանգամից հասկանում է ու ասում է, որ սիրտն է այստեղ Թումանյանի սենյակում։ Ու Իսահակյանի այսպես խորհրդով տեղափոխում են սիրտը Երևան, այնուհետև տարիներ հետո տեղափոխվում է սիրտը Դսեղ ու ամփոփվում իր հայրենիքում։ Ովքեր են այցելում հետաքրքիր այստեղ գալիս են, հայերը գալիս են։ Դե հիմնականում փետրվարի 19-ին ծննդյան օրը։ Հա, Թումանյանի ծննդյան օրը այցելում են համայնքային ներկայացուցիչներ։ Այդ օրը այստեղ հայտարարվում է գիրք նվիրելու օր ու գալիս են հենց Թումանյանի այսպես շիրիմաքարին գրքերը շարվում է ու ծեսից հետո արդեն բաժանվում է այցելուներին։ Սրտով կլիներ Հովանես Թումանյանը։ Հա։ Գիրք Թումանյան, նվիրատվություն, հավաքույթ, այդ ամեն ինչը Թումանյանական է։ Եթե ուզում ես տեսնես այնինչ երազում ես, պետք է տեսնես փակ աչքերով ու կարծում եմ Թումանյանն էլ հիմա փակ աչքերով տեսնում է սրտի ուզածը, իր գործը շարունակողներ կան, իրեն հիշողներ կան, պաշտողներ, այո, այդ պաշտողների պակասը ինքը երբևիցե չի ունենա ու մարդիկ կան, որ այսօր աղոթել չգիտեն, բայց Թումանյանից հաստատ մի քանի տող գիտեն ու դա է ամենակարևորը։ Ասեցիր Արմեն, ճիշտ է։
կար չկար մի քաղաք կար, անունը Թիֆլիս։ Այս քաղաքը շատ սիրուն քաղաք էր, իր նեղլիկ փողոցներով, իրար վրա թինգը տված տներով ու գույնզգույն ծուռ ու մուռ բալկոններով։ Հարյուրավոր վանքերի ու եկեղեցիների մասին էլ չեմ խոսում։ Քաղաքի միջով հոսում էր քուր գետը։ Գետի վրա լաստերին նստած քեֆ էին անում կարաչոխելիները, սուր քոլոզները գլխներին։ Դուքաններում գինին գետ էր դարձել։ Այդ նեղլիկ քուչեքում սա օրը թոյ թամաշա է։ Մեկը իրա մածուններ ծախում, մյուսը յայցա հայ յայցա, իսկ կինտոները քուչա դուլի յաբլուկի էին բղավում, որ իրիկունը մի լավ կինտոական քեֆան է։ Են ծուռ ու մուռ բալկոններից կեկել աղջիկ պարոնները մտիկ էին տալիս քուչի անսվորներին, քչփչում ու թաքուն ծիծաղում, մտքներում մարդացու էին մանգալի։ Մի խոսքով քաղաք հոչեր, մի մեջլիս էր, յա մի մեծ հարսանքատուն։ Արի իմ տանջված եղբայր։ Ասում եմ արի իմ տանջված եղբայր։ Նոր արձրեցի բային, ասում եմ ոնց իր, ասում եմ գոհես, ասում եմ հա, ասում դու երբ ես գոհ։ Դու ասա թվերից ինչ կա այդ ասած չեք։ Կամի դա։ Արի մինչև 10-ը հաշվեք, այդ 10 վայրկյաններից ինձ քեզնից իրան նվեր։ Արի հաշվի։ 1 2 3 Ես արագ եմ ուզում։ Չէ, դու արագ ես ուզում, բայց դրանք վայրկյաններ են 1 2 3 4 5 6 7 8 9 10